Արհեստական բանականություն եւ ինտեգրալ սխեմաներ։ Տեխնիկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Վազգեն Մելիքյանը գիտության կոմիտեի տրամադրած թեմատիկ ֆինանսավորման դրամաշնորով կստեղծի էլեկտրոնային ավտոմատացված նախագծման համակարգ։ Ծրագրային փաթեթ, որի միջոցով կնախագծվեն ինտեգրալ սխեմաներ։ Դրանք աշխատում են տարբեր պայմաններում, միջավայրը ժամանակի ընթացքում փոխվում է, իսկ արհեստական բանականության միջոցով սխեմաները կարողանում են հարմարվել ցանկացած իրավիճակում։ Ինտեգրալ սխեմայի ներսում ներառվում են այդպիսի միջոցներ, որոնք զգում են այդ փոփոխությունները եւ իրենք համապատասխանաբար փոփոխվում են, որպեսզի դիմակային այդպիսի փոփոխություններին։ Ինչու է անհրաժեշտ արհեստական բանականությունը կիրառել ինտեգրալ սխեմաներում։ Աշխարհում այս ոլորտի ներդրումները կազմում են 135 միլիարդ դոլար։ Շուրջ 40 միլիարդը ծախսվում է ինտեգրալ սխեմաների նախագծման գործիքակազմի համար։ Սխեմաների նախագծման բարդությունը պատկերացնելու համար պրոֆեսորը օրինակով է բացատրում. Ինտեգրալ սխեմայի նախագծման ժամանակ լուծվող խնդիրներից միայն մեկի ժամանակ, երբ որ ինտեգրալ սխեմայի մակերեսի վրա տեղակայվում է նրա առանձին տարերը եւ դիտարկում են, թե քանի տարբերակներ այդպիսի տեղաբաշխման կարող են լինել, այդ թիվը կազմում է 10-ի 100,000 աստիճան։ Մինչև արհեստական բանականություն նման բարդ խնդիրները լուծվում էին օպտիմալացման եւ դիտարկման ճանապարով։ Հարցեր առաջանում, որ տարբերակով լուծել խնդիրները։ Կարևոր պայմանը գիտելիքն էր եւ տրամաբանությունը։ Հիմա փորձ է արվում նույն գիտելիքը վերածել մեխանական ուսուցման, այսինքն ստեղծել մոդելներ, որոնք վերարտադրում են նախագծողի վարքը։ Ինտեգրալ սխեմաները կամ ինչպես հաճախ այդպես ավելի ժարգոնային արտահայտությամբ ասում են չիպերը, նրանք վաղուց կիրառվում են ամենուր մեր բոլորի համակարգիչներում, հեռախոսներում եւ այլն, եւ հանդիսանում են դրանց հիմնական տարերը։ Այսինքն կոմպյուտերի մեջ կամ հեռախոսի մեջ, եթե ինտեգրալ սխեման չանի, չլինի, նա որևիցե գործողություն չի կարող կատարել։ Ինտեգրալ սխեման կիսաղորջային բյուրեղ է, մի քանի միլիմետրանոց։ Իր մեջ տեղադրված են մեծ թվով տարեր։ Այսօր արդեն գործարկվում են պրոցեսորներ, որոնց մեջ կա 54 միլիարդ ինտեգրալ սխեմա։ Եթե համեմատենք առաջի ինտեգրալ սխեմաների ցուցանիշները եւ այսօրվա ինտեգրալ սխեմաների ցուցանիշները, հասկանալի կլինի, թե ինչ արագությունների մասն է խոսքը։ Օրինակ, առաջի ինտեգրալ սխեման պարունակում էր 3 տրանզիստոր, այսօրվա ինտեգրալ սխեման պարունակում է 54 միլիարդ տրանզիստոր։ Ստացվում է 18 միլիարդ անգամ ավելացել է տարերի քանակը վերջին 70 տարում։ Ավելին, եթե առաջին ինտեգրալ սխեմայի տարերի չափը 20 միկրոմետր էր, այսօրվանը 3 նանոմետր է։ Այսինքն չափերը փոքրացել են 20,000, արագագործությունը մեծացել 300 միլիոն անգամ։ Ծրագրի ավարտին Պոլիտեխնիկի գիտական խումբը նախատեսում է ստեղծել սխեմաներ, որոնք սարքային եղանակով իրագործելու են արհեստական բանականության մեջ օգտագործվող նոր պայմաններ։ Վահե Դավթյան, Ժիրար Հաբեթյան, Լուրեր։